Կոնկրետ հիմա մեր թեմ իրականացվում է այդ սողացող նվաճման ռազմավարությունը, երբ ռազմական գործողություններով, ակտիվ գործողություններով տարածքներին նվաճում, այնուհետև խախտելով զինադատարը և պայմանավորվածությունը, միջազգային իրավունքը, շարունակում են գրավել տարածքներ, շարունակում են պատերազմը, բայց իբր թե զինադատարի պայմաններում. Ու ի վերջո շարունակում են միջև հասնեն խաղաղության պայմանագրի կնքմանը, իհարկե խաղաղությունը ճակերտների մեջ, որովհետև այդ խաղաղությունը մեզ համար, մեզ վրա շատ թանկ նստեց 1920 թվականին, ես դրա անունը կարող եմ ասել Ալեքսանդրապոլի պայմանագիրն էր, դա բայց այդ խաղաղությունն էլ դեռ վերջնական չէ, որից հետո իրենք շարունակում են միջև հասան եղբայրության, բարեկամության, ԼՄ դաշնագրին խորհրդային Ռուսաստանի հետ, Մոսկվայի պայմանագրի մասն է խոսքը, և վերջո Կարսի պայմանագրով կարծես թե վերջակետ դրեցին. Այսօր նույն կերպ շարունակվում է, և խաղաղության այդ լոզունքներով նրանք փաստորեն երկպարագություն են մտցնում հայ հասարակության մեջ, թուլացնում են, հոգեբանորեն ճնշում են զորքին, բնակչությանը, և այնպիսի տպավորություն է ստեղծելով տպավորություն միջազգային հանրության մոտ, որ իբր իրենք ձգտում են, ուրեմն խաղաղության զիջումների են պարտադրում, ուրեմն Հայաստանին և միջազգային, ուրեմն հարաբերություններում շատ փայլուն կերպով գտնում են դաշնակիցներ, այսինքն իրենց շահերը հարմարեցնում են մեր տերությունների շահերին, թողնելով Հայաստանին դիվանագիտական մեկուսացման մեջ. Եվ մի կարևոր բան էլ կա, որ իրենք հենց հայության ներսում երկպարագություն են առաջացնում, դիմադրական կարողություններ են թուլացնում, բոլշևիկներին անվանում են 5-րդ շարասյոն, հիմա գիտեք շատ տարածվել է այդ խոսույթը, որը շատ վտանգավոր է, երբ որ հայերը սկսում են փոխանակ իրենց իսկական ճշնամիներին գտնեն և իրական պատճառները, պարտության սկսում են մեղադրել մեկը մյուսին, իբր թե 5-րդ ուրեմն շարասյուն են, և մեղադրել դավաճանության մեջ, ստացվում է, որ մենք չգիտեմ քանի հազարների հասնող ուրեմն դավաճաններ են բոլորը, և սա թուլացնում է դիմադրողականությունը, և սա ևս հատուկ ռազմավարություն է նրանց կողմից մշակված, որ կամ շատ վտանգավոր է, երբ որ հագադրում են իրար տարբեր շրջաններ, օրինակ այն ժամանակ էլ կային ասում են Ալեքսանդրապոլցիները, չգիտեմ, աղուհացով են դիմավորում, բաները, աբարանցիները իբր կռվում են, մեն մյուսները, այսինքն սրանք բոլորը արհեստական բաներ են, դա հայերը եթե կռվել են Սարդարապատում, բոլորն են կռվել, որտեղ ամենակ նրանք չէին ընդեղ, Ալեքսանդրապոլից փախածները բնականաբար հասել էին միջև 40,000 բնակչությունը, հեռացել էր քաղաքից, որ երկինք չէր համբարձվել, գնացել էին, կռվում էին ընդեղ, և մի խոսքով հիմա էլ իրանք, որ այդ ամեն ինչը տարածում են իբր թե փախնողների մասին, կամ շատ վտանգավոր է, երբ որ Արցախը հիմա հակադրում են ուրեմն արցախցիներին Հայաստանին, սրանք շատ վտանգավոր բաներ են, և շատ մարդիկ չհասկանալով նույնիսկ դուրք են տալիս այդ խոսույթներին, և ես հաստատ համոզված եմ, որ հատուկ կազմակերպված բաներ են, որ արվում են դրսի իրանց կողմից, պետք է շատ զգույշ լինել, պետք է իմանալ, որ ինչ վտանգավոր թշնամի մենք ունենք, մենք հիմա գոյության պայքար պետք է մղենք, այսինքն բոլոր բնակավարներում, բոլոր հասարակության բոլոր խավերը, բոլոր կուսակցությունները, բոլորը պետք է իրենց ներդրում ունենան այս գործում, առավել ևս մտավորականները. Այն ինչ որ կատարվում է այսօր հայ-ռուսական հարաբերություններում, դա ևս նորություն չէ, նույնությամբ կրկնվում է 1920 թվականի դեպքերը, նշանակում է, որ մեկին ջուրն են գցում, հետո գալիս հանում են, ասում են մենք էս փրկեցինք, այս ժամանակ էլ ինչպես փրկե, հիմա էլ են գալու, նույն տրամաբանությունն է, թուրքերը կարողանում են շատ լավ իրենց շահերը համապատասխանեցնել ռուսների շահերին, այսօր այդ Զանգեզուրի, Միջանսկի, որ հարմարեցնում են մեծ պետությունների շահերին, թե ում է հարմար Զանգեզուրը անցնել, բայց իրականում ամեն ինչ հարմար է իրենց։